sin vis mot oss. Vapsi, men här i nede är det massor av institutioner i spetsen. Impostis i Nelof, ja. Sam i rektari, jag sa på mig visbadno. Ես ունեմ ընդեղ ատելիե, ես աշխատում եմ ոնցոր նկարիչ, բայց առաներ ես զուգահեր, ես ունեմ աշակերտները տարբեր երկրներից, մեզամասություն Գերմանիայից, ես մարդիկ սրտանց ուզում էին իմ երկրի մասին ինչ-որ մի բան մանա, ու վերջում ես երևի 10 տարի տևեց, մինչև նրանք հասունացան սև այդպես գալու համար, ու երբ որ նրանք եկան, ես մտածեցի, որ ես պետք է լավագույնություն ստամ, որ նրանք հասկանան Արմենիա մեծ երկիր է, ավելի մեծ, ավելի խոր, քան թե նրանք կարող են մտածել, պատկերացնել։ Վեց օր նրանք ճամփորդեցին Գորիս, Վանաձոր, մինչև Աղբատ մենք չենք ասել, այս տարի մենք այդ պրոգրամի մեջ ունենք։ Նրանք տենց սիրեցին իմ երկիրը, որ ես մտածեցի, որ ես իմ պարտ կա, այդ մարդկանց ստեղ այնտեղ ցույց տալ նրանց սերը, նրանց իմ երկրի տպավորությունը, իմ երկրի մասին, ու հիմա առաջի հարգում կամ ներկրում հոնցուն ասում, մենք կպործենք նրանց ֆիլմը ցույց տալ, մենք ունենք կամպյուտեր, ունդ ֆոտոները, և ոմանք հապեն, ոմանք նկարները ուղարկեցին, ոչ թե ֆոտոները, 8 հոգի են ներկայացում, 5 հոգի եկել են, մարդիկ, որոնք որ սիրեցին իմ երկիրը, ու այդ սերը զիքրոն են ավդեմ նրանց պատկերով տենաչ։ Հառուսկի պրադողուսը ստորի դերցել։ Սեպեր я պերիդու նա ռուսկի է, մոշն։ Когда я начинаю говорить по-немецки, моя Рената всегда меня поправляет. Это не армянский, это немецкий. Ну что делать, так сложилась моя судьба. Фактически, одну часть своей жизни я, так сказать, провела на русском языке, родилась и выросла, школу кончила я в Грузии, тогда был Советский Союз. Потом приехала в Армению, выучила язык, жила здесь и чувствовала себя армянкой. Потом уехал в Германию временно, и вот это временно длится долго, но чувствую я себя все равно армянкой, хотя говорю теперь по-немецки. Очень трудно. Вот, фильм о том, что они здесь видели, как они все это восприняли, сделан с большой любовью. Они говорят на немецком, правда, о нашей стране. Я бы очень хотела, чтобы кто-то это понял, но во всяком случае эмоционально это вполне доступно.